2020-ի ավարտին Հայաստանում հավատարմագրված դեսպաններն ամփոփել են անցնող տարին ու շնորհավորել 2021-ը։ Դեսպանները Հայաստանի համար անցնող տարին բնութագրել են որպես լուրջ փորձությունների տարի, կորոնավիրուսի համավարակը, Արցախյան պատերազմն ու դրա հետևանքները։ Ծանր մարտահրավերների պայմաններում առանձնահատուկ հստակությամբ դրսևորվեց մեր երկրներին միավորող եղբայրական դաշնակցային հարաբերությունների պահանջված եւ անայլընտրանք լինելը եւ դրանց ավանդաբար բնորոշ հատկանիշները՝ ռազմավարական շահերի ընդհանրությունը, աջակցությունը, օգնության գալու եւ փոխվստահության պատրաստակամությունը։ Հայաստանի Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոտն ասել է, որ փորձություններով լի 2020 թվականի ավարտին մտքով առաջին հերթին այն ընտանիքների հետ է, որոնց օջախներում սեղանի շուրջ աթոռներից մեկը դատար կմնա։ Այժմ տոնակատարության ժամանակը չէ, բայց առավել քան երբևէ կցանկանայի կիսվել այն հույսով, որ այս երկիրը շարունակում է ինձ ներշնչել։ Մաղթում եմ Հայաստանին ապրել խաղաղ և անվտանգ, առանց վախենալու տեսնել կրկին առաջնագից մեկնող իր երիտասարդներին։ Միացյալ Նահանգների դեսպան Դին Թրեյսին նույնպես շեշտել է մարտահրավերները՝ համավարակ, պատերազմ ու կորուստներ։ Այս տոնական օրերին շատ ընտանիքներում սեղանի շուրջ դատարկ տեղեր կլինեն։ Հուսով ենք, որ այս ընտանիքները կկարողանան սփոփանք ու խաղաղություն գտնել։ 2021 թվականին ընդառաջ հուսով ենք նաև, որ նոր տարին առավել բարեհաճ օրեր կբերի։ Հայ ժողովուրդը տոկուն է, և ես վստահ եմ, որ առջևում առկա են վառ ապագայի հեռանկարներ ու հնարավորություններ։ Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորինն էլ ամփոփել է դժվար տարին թվերով։ Դեսպանը հիշեցրել է, որ Հայաստանում այս պահին գրանցված է 90,000 տեղահանված, նրանք հնարավորություն չունեն տոներն անցկացնել իրենց տներում, բայց եւ այնպես 20,000 հյուրընկալ ընտանիք իր դռներն է բացել եւ ընդունել պատերազմից Հայաստան փախած անձանց։ Կարծում եմ, որ այս անգամ տոնակատարումները բավականին կտարբերվեն։ Այս տարին ավարտում ենք առերեսվելով ողբերգական իրադարձությունների, որոնք խիստ ծանր ազդեցություն ունեցան Հայաստանի և հայ ժողովրդի վրա։ Սիրտս լցված է վշտով և կարեկցանքով այն մարդկանց հանդեպ, ովքեր կորցրել են իրենց սիրելիներին։ Չնայած որ ինձ համար ծանր է ասել, սակայն բոլորս գիտենք, որ դժվարություններն այսքանով չեն ավարտվել։ Եվրամիության դեսպանը պատմել է նաև 2021 թվականին նախատեսված աջակցությունների մասին, դրանք հիմնականում կուղվեն խոցելի խմբերի ընտանիքներին և գործարարությանն ու պատերազմի ստուժած Արցախին։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։